Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Ես հյուրեր ունեմ, հələ նայեք։ Ընկելա փիսիկի հետևից Լուլուն։ Լուլ, արի տենանք, Վահեն ինչ ա անում։ Հələ Վահեն, ի՞նչ ա Վահեն։ Հələ, հələ, խաղա, խաղալիք ա, կարաք խաղաք, երեխեք։ Էն էլ ա, գորտիկ ա։ Գորտիկ ա, ուզում ես վերցնես, վերցրու, կարաս վերցնես։ Մայրանան պետք ա խանութ գնար, մի քանի բան առներ, ասեց կլինի, թողեմ քո մոտ, ասի չի լինի։ Բայց էլի հյուր ունեմ ես, մեր Ինեսան ա գալու։ Արագ ռուլետ պատրաստեցի, ժողովուրդ։ Հիմա ուզում եմ մեկ էլ չեբուրեկի խմոր անեմ։ Բայց երեխեքին էլ մենակ չեմ ուզում, որ ճիշտն ասեմ, թողեմ։ Դրա համար հեսա Ալյոնան հենի, տակա։ Ո՞րն ես ուզում, գորտիկը։ Չէ, թզուկը։ Էսի, թիթեռը։ Տակա, արևի տակ, ասում է տակա։ Ալյոն, Լուլուին հետ կտանես խանութ գաս։ Հա, Լուլու հետ գնացեք խանութ։ Ահա, ժողովուրդ, ես ու Լուլուն հիմա խմոր ենք անելու։ Չեբուրեկի խմոր ենք անում, ստեղ պորցիայու կես եմ արել չեբուրեկ, անելու չեբուրեկը, ձեզ ցույց կտամ, կգրեմ տակը բաղադրատոմսը, լավ։ Ոչինչ, թող խաղա։ Կոխտեր, Ահա, հիմա ժողովուրդ։ Ալյուրի մեջ Լուլու լցնում ենք 5 գրամ պեսոկ։ Դու ես ուզում լցնես։ Հա։ Հələ սպասի, ստեղ գրենք։ Ահա, կարաս, սպասի, լավ, մոտիկ եկե։ Սպասի, մի րոպե։ Փակենք, ահա, լցրու։ Լցրու մեջը, պրիմ աղջիկը։ Ահա, 5 գրամ պեսոկը լցրեցինք, ահա, ծափ ենք տալի։ Ու 9 գրամ էլ աղ պետք է լցնենք։ Մի րոպե սի անջատենք նորից։ Մեկ վայրկյան։ Ահա, հələ լցրու։ Ինչքան եղավ, ցույց չի տալի։ Բայց լավ, մոտավորապես մի քիչ ավել անենք։ Ահա։ Всё, եղավ։ Հիմա խմոր ենք սարքելու, չէ՞։ Սենց խառնում ենք։ Ահա, էսի վերցնում ենք։ Հետո այսպես խմոր կտամ, հա։ Ջան, արի, Փիսոյին ա տեսել։ Ուխ, Վահեն Փիսոյին։ Հա։ Ես ուզում խառնեմ։ Կխառնեմ, հետո քեզի կուճուրիկ խմոր կտամ, կխաղաս, հա։ Ոչ ցաված գամ։ Ցավո։ Ոյ ջան։ Ահա։ Հիմա ստեղ լցնում ենք հանքային ջուր։ Անուշա հոտը հələ քաշի։ Լիմոնի հոտ ա գալի։ Հա։ Լավն է, չէ՞։ Դու լցնես, այս աթոռը բերեմ, լցրու մեջտեղը։ Այսպես։ Պրես։ Молодец։ Հիմա էսի լցրու էլի մեջտեղը։ Էսի ձեթն ա։ Լցրու, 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 թող մինչև վերջ գնա։ Ահա, всё, սա լցրինք ալուր, աղ, պեսոկ, ձեթ ու ջուր։ Հիմա, ահա, սպասի, աթոռը քիչ բարձրացնեմ, որտեղ թե չէ չես կարողանում։ Ահա, լավ ա սենց։ Իմ օգնականն ա այսօրվա։ Զգուշ խառնի, դանդաղ, նա կես տայ ապեր անում, կա։ Ապեր, ինչ ես անում, ապեր։ Որտե միացրի, ապերս, ինչ միացնեմ։ Մաման ինչ մուլտիկ ասե, էց միացնենք, Վահեննայի։ Մուլտիկ։ Որ մուլտիկը միացնենք, հլա ասե։ Կոկոմելոն, կոկոմելոն։ Կոկոմելոն։ Հա։ Օքեյ։ Հեսա մի հատ ես կոկոմելոն միացնեմ կամ։ Հենց տենց է, հա, կոկոմելոն։ Հա։ Օքեյ։ Նասում ա։ Սպասի։ Ահա։ Կոկո։ Այն, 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 կա։ Արի, արի։ Ասիա նստած դիվանում։ Ահա, ապետի համար մուլտիկ միացինք, ես ռուլետ եմ սարքել, հենց ասի արոման ազանում։ Ժողովուրդ, ես խմորը առանց ձեզ արեցի, որտեվ երեխեն բան էր անում, ուզում էր ինքն էլ խաղար, ոնց որ հետը զբաղվեցի ու անջատեցի, որ իզուրը ոնց որ ասում ա, խորը խշտիկ չլիներ, մեկ էլ, որ ճիշտն ասեմ, ռուլետն էլ, չգիտեմ, ասեցի թե չէ, որ ռուլետ էլ սարքեցի, այսինքն մինչև երեխեքի գալը խմորը արել էի արդեն, թխել էի, հեսա երեկվա մառոժնի կրեմն եմ լցրել ու վրից էլ շոկոլադն եմ արել։ Հիմա դնենք սառի, որը մինչև Ինեսի գալը գոնե մի քիչ սառի օգշի կրեմի հետ, հա, այդպես ասեմ, ելակը հանեմ, լվանամ, մինչև էս կողմ, էն կողմ, մինչև էս կողմ, էն կողմ, ինուլիկն է կգա։ Ահա։ Երևի թե միսը աղալը կաղամ Ինեսի հետ, եթե ստացվեց, ուզում էի չեբուրեկ էլ սարքեի, ուտեինք, նոր ինուլը գնար, բայց տեսնենք ոնց կստացվի։ Ելակն եմ լվանում, գանձ։ Մա, ես կլուբնիկն ա։ Կլուբնիկն ա։ Ելակ չի։ Չէ։ Հիմա կլուբնիկն ա։ Հա, հեսա լվանամ, տամ ուտեք, հա։ Դնենք ջրի տակ, նա թող լավ լվացվի։ Մսաղացը։ Երևի թե եթե կարողանամ արագ-արագ միսներ աղամ մինչև ինուլի գալը, պիտի արդեն կլինին հրաշք։ Լավ, Ալյոնան երեխեքին նայում ա, թե չես ասել, չի կարողանալու։ Խելոք են, շատ խելոք են, բայց ամեն դեպքում առանց նայելու երեխեքին չէի կարող թողել, որ պատասխանատվությունը իմ վրա է, որ ասում ա, չէր լինում։ Դրա համար կարևորը, որ Ալյոնան նայում ա։ Միսը կտրատեմ։ Դրել էի ջրի տակ։ Ճիշտ ա, ինքը արդեն կտորների վերածված ա, բայց մի քիչ մանրացնեմ, որ կարողանամ մեր մսաղացի մեջ աղա, մեկ էլ էս սալը, հիշում եք, որ արել ենք, մեկ էլ սալը կտորների վերածեմ։ Մի հատ նայեմ, տենամ կաշի չկա վրան սալի։ Աղան, որտեվ շատ շխուր ա անում աղացը, էլի, ոնց չլինի, որ չկարանանք ինուլի հետ խոսանք։ Ալոն, Վահեն եկավ։ Վահե, գանձ, էդ ի՞նչ ա ձեռդ։ Հələ նայեմ, հələ ցույց տուր ինձի։ Հələ դենամ սիրտ։ Խաղալիք, հա։ Խաղալիքներ ա դրել, որ խաղան։ Ալոն, հոմանր խաղալիքներ չես դրել։ Նայեմ։ Բուջուր խաղալիքներ չկաս, հա, չդնի բերանները։ Նստի մոտ էլ, հա։ Չէ, մոտնա, նայում ա, լավ ա։ Եկե, ես դուռը փակեմ։ Դուռը փակեմ, որ շատ ճղոս ճիճոս չլսեք, չնայած խելոք են խաղում։ Ահա, մսեր աղամ, ստե միսը շատ ա, որ ճիշտն ասեմ, մենակ չեբուրեկի համար չեմ աղում։ Մի քիչ էլ կոտլետ կանենք միանգամից իրիկունը վաղվա համար։ Վաղը գնում ենք մեր աղջկան բերենք տուն, հիշում եք, որ միասին տարանք։ Հիմա վաղը գնում ենք հետ բերենք արդեն, վերջ պրծավ իրա ստաժերովկան։ Տեսել էր իմ վիդեոն, ինքը ընդհանրապես իմ վիդեոները չի նայում, բայց քանի որ Արմենի ասած հեռու ա եղել, մամային կարոտել ա, դրել ա, նայել ա։ Ասում ա, մամա, էդ իմ դրքերն ես ցույց տվել, էդ իմ։ Չէ, ավելի շուտ գիտեք ոնց ստացվեց։ Ասում եմ, արի բալկոնը ցույց տամ, որտեվ ինքը ստեղ չէր արդեն, որ բալկոնը այդ եղած արել էինք։ Ասում եմ, տեսել եմ արդեն, ուսես մի տեսակ նայում ա ինձի։ Ասում եմ, ինչով ես, ոնց ես տեսել, ես քեզ չէի ուղարկել։ Ասում ա, YouTube-ով եմ տեսել։ Ասի, օ-օ։ Ասում ես, գրքերս ես տարել ցույց տվել, ասի, հա։ Ասում եմ, բայց ինչ ես ցույց տվել, ասի, որովհետև իրանք ասեցին, որ դու շատ շնորհքով աղջիկ ես, շատ սիրուն ես նկարում, ես էլ ասեցի ցույց տամ, որ մենակ չես նկարում, այլ քանդակ էլ ես անում հատուկ նյութերով, ոնց որ արձաններ ես սարքում, կենդանիների ես կոմեկում, մի խոսքով, լավ էր, ծեծ չկերա Նանիկի կողմից։ Ասես հիմա պիտի ասի, նո, ինչ ես ցույց տվել, մամա, ես ասել եմ մի ցույց տալ, բայց չի ասի մի ցույց տալ։ Լավ էր, էժան պրծանք, որ ասում է, փրթացինք մազից։ Ահա, սա ժողովուրդ, էսի սենց, ես կտորների վերացեցի, հիմա արագ կաղամ, լավ է։ Ու հետո արդեն ֆարշ անելը ոչինչ, իրար հետ է կարանք անենք։ Կարևորը, որ այդ աղացի ձայնը չի լսվի։ Հիմա ես ձեզ թողում եմ, մի հատ արագ աղամ ու նոր միանամ ձեզ, լավ։ Ժողովուրդ, իմ վլոգը կիսատ մնաց, իմ ուլս եկավ գնաց, նստեցինք, սուրճ խմեցինք, մի բոլ խոսացինք գործից, այս կողմից, այն կողմից, քան որ երեխեքի հետ էինք, այդքան չէր ստացվում, այսինքն ընդհանրապես չստացվեց նկարել։ Միսը ուզեցա աղայի անջատեցի, չստացվեց, որովհետև հենց անջատեցի, ինուլը եկավ, որ ինեսն եկավ, էլ չէի ուզում այդ մսաղացի ձենը գցեի ստեղ։ Մի խոսքով կոֆե խմեցինք, մի քիչ խոսացինք, այդ երեխեքի համար ստեյք ու կարտոշկա եմ սարքել։ Հեսա տանեմ դնեմ այնտեղ ուտեն, մուլտիկ եմ նայում, Վահեին լողացրեցի կիսով չափ, փոխեցի շորերը, այսինքն երկու անգամ եմ լողացրել արդեն, կիսով չափ շորերը փոխեցի, մաքուր նստացրեցին, դե ասում մամա չգա հանգարց քեզի փնթիչը տենա Վահե տղա, որտեղ կլուբնիկը կերել էր, ծախսեց չռացրել էր վրեն, մառոժնի էր կերել, չռացրել էր վրեն, մի խոսքով ինչ կերել էր վրեն չռացրել էր։ Հիմա այդ ա, ես ֆարշի սոխը բանը աղացել եմ, սոխ սխտոր միսն եմ աղացել, ստեղ կանաչի եմ դրել, համեմը կկտրատեմ ու արդեն երևի թե գնդերը կանենք, լավ փափկել ա խմորը, հեսա, նայեք, լավ փափուկ խմոր ա դարձել։ Բարձ մարցաղ գետինը։ Ալյոնան մաքրեց մեբել բանը, սա կլուբնիկ էին արում մառոժնի։ Ինեսն ասում ա տունը քանդին։ Ասի ոչինչ թող խաղան, կարևորը չլացել։ Ալյոնան ինձ օգնեց, էս քանի ժամ ա Ալյոնան ա պահում։ Իրենց համար ստեյքը կտրատեմ, կարտոշկա թող սառի մի քիչ, տաք-տաք չուտեն, թող իրանք իրանց համար նստեն զբաղվեն, այսինքն երևի Վահեին, կամ իրա ձեռով ուտում ա հավեսով, ջուր անեմ, որ չխեղդվի, Ալյոնան կնստի կողքը, Վահեն էլ կուտի։ Մի քիչ մեր տները ավլեցին, Մարիանային վիդեո արեցի, ուղարկեցի, ասում երեխեքիդ աշխատացնում եմ, ավել սավոկը տվել եմ ձեռը, որ ավել սավոկ անեն, ասում է իրանք պիլասոսել են լավ անում։ Ինչա գանձ։ Ստեյք եմ կտրում, հեսա, կարտոշկայի հետ, որ դու Վահեն խելոք նստեք ուտեք, լավ։ Մամայի բան։ Հա, պետք է խելոք ուտեք։ Ստեղ ես նստում ուտես, հա, դու կարես ստեղ նստես ուտես։ Չես կարում, սպասի։ Ուզում ես հելնես նստես, հեսա կտրատեմ, հա, հեսա մի վայրկյան։ Ասի արիսկո։ Մակաստե։ Մազիկներ կապել ես։ Ալյոնան ա կապել, ապրի Ալյոնան։ Սպասի թող մի քիչ սառի, լավ, որտեղ տաք ա։ Հեսա կարտոշկա էլ եմ դնում կողքը, սպասի։ Նայ, սիրուն է։ Նայ, ժպտում է։ Սմայլի է, նայ։ Բայց տաք ա, լավ, զգուշ, թող մի քիչ սառի։ Նայեք, հլա, սենց լուլու, սենց սմայլիկ ա ուտելու։ Սմայլիկ ա։ Սմայլիկ ա, չէ՞։ Արի բարձրացնեմ մի քիչ քեզ։ Ահա, վсё։ Հիմա լավ երևում ես, չէ՞։ Ջուր եմ ուզում։ Ջուրի։ Ա, էսի քո ջուրիկն ա։ Զգուշ չթափես, լավ ըրե։ Տաք ա, սպասի։ Տաք չի։ Տաք ա, չէ։ Մի փոքր սպասի, քաղցրես։ Ինեսն ասում է, կարաս էլի գուճուր երեխա ունենաս, ասի, нет, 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 нет։ Ես այդքան ժամանակ ունեմ, փոքր երեխա ունենամ, պահեմ։ Մեկ-մեկ կարելի է։ Բայց ինչա կանց։ Նստեմ կողքը։ Հա։ Չէ, ես հիմա պետք է այս կանաչին կտրեմ, որ հետո բան պետք է պատրաստեմ, է, ես։ Սառել է արդեն, կարող ես ուտես։ Հա, եկիր։ Ես այս էլ տանք Ալոնան Վահեին կերցնի։ Ես կասնենք Վահեի համար, չէ՞։ Հա։ Դե ինքը պուճուր ա հələ Վահեն, ճիշտ ա։ Լուլուի նման մեծ չի, չէ՞։ Ինքը պուճուրիկ ա։ Բայց սոտ գլուխով։ Սոտ գլուխով։ Հե՞։ Ինի փիսիկների ամանն է, հա, իրանք տեղից ուտում են։ Հա։ Ահա, ասի Հե՞։ Փիսոներին է։ Ա, դուք էլ ես էսի տանեմ տամ Ալոնային գամ, հա։ Սա տամ կամ ժողով։ Ալո։ Կոմոտա։ Ալո։ Bébé, bébé, où es-tu? Bébé, bébé, manger des bonbons, dire des mensonges. Ինչ ենք անում։ Սաղ ու կանաչ շոկոլադ։ Ուզես մուլտիկ նայես ուտես։ Չէ, ստեղ ես ուտում։ Հա, եկիր։ Ահա։ Լուլուն ստեղ ուտի։ Ահա։ Հələ նայեք, հələ նայեք ինչ խելոք աղջիկ ա։ Կարտոշկան սիրեցիր։ Հա, համով ա։ Եկիր։ Դե որ մաման իմանա, որ հացի կես կերը, ասի ապրի Լուլու։ Ես էլ ես այս կանաչին կտրատեմ, գցնեմ միսիկի հետ խառնեմ։ Չէ՞։ Չէ՞։ Հə? Դու։ Չէ, դու չէ։ Էս։ Այդ միսիկի հետ, նո, էս մյուս միսիկի հետ։ Որ հետո դրանցով պետք է չեբուրեք սարքել։ Ոխ, ջուրիկ խմի։ Ինքն է այդ մեծ բաժակով ջուրը ուզել, ժողովուրդ։ Ուրիշ բաժակով չի ուզում Լուլուն խմի, որ գալիս է մեր տուն, այդ բաժակով է ինքը ջուր խմում, չէ՞։ Էսի։ Որովհետև նայեք, վրան կոնֆետ է։ Էնդ է նկարած։ Էս ինչ է։ Կոնֆետ է։ Ինքը դրանով է։ Որ գալիս է, որ ուրիշ բաժակով տալիս եմ, ասում է չէ։ Այ նրանով ապակուց եկո երևում է։ Չէ՞։ Այ դու խուլիգան կա, դե կեր, բան չկերար։ Կեր։ Քանի ժամ է ստեղ ես, մենակ քաղցր եք կերել ու պաղպաղակ, նայած որ պետք է ուտես։ Չէ՞։ Ուտես որ մեծանաս, մեծ ուժեղ աղջիկ լինես, ճիշտ է։ Հոգումն էլ ա տանում։ Ուտես գնաս մի քիչ պառկես։ Հա, այս ապերն էլ ա ուտում ա, աչքերը փակվում ա, քնում էր արդեն։ Ալոնային ասացի չէ, չքնացնես, կերցրու նոր, հիմա այնտեղ կերցնում ա։ Կոծկերն էլ ա փակվում։ Հո, դե կեր իմ աղջիկ։ Կեր հետո կպառկես դիվանին, մուլտիկ կնայես։ Հո, իմ սրտիկ, դե կեր։ Համով, համով։ Всё, կանաչին կտրատեցինք։ Ահա, կանաչին էլ կտրատեցինք։ Ժպտում են, չէ՞, քեզ կարտոշկաները։ Ասում են, ապրի Լուլուն ուտում ա, դրա համար ժպտում են քեզ։ Ուզում ես օգնես ինձ։ Ապրի իմ աղջիկը։ Համեր ինձ օգնում ա, տենում եք։ Խելոք աղջիկ։ Սա, հագնում ենք ձեռնոց։ Դու չէ, դու ուտում ես։ Քեզի ձեռնոց պետք չի ուտելու համար։ Դա թալուրը։ Ինչ է։ Պատարագ ա։ Դա թալը։ Գտար, գտար։ Հա։ Ինչի համար։ Գտած ես։ Լցնես։ Հա, լցրու, բայց սաղ չէ։ Կեսը, լավ։ Լցրու, ես ստոպ կասեմ։ Ստոպ, ստոպ։ Հերիք, всё։ Լուլուի ստոպը չէր աշխատում։ Այ Լուլու։ Ահա։ Կանաչիները խոշոր կտրատեցի, բայց դե ոչինչ։ Ահա։ Հեսա էս սիրուն։ Ուպս։ Խառնենք իրար։ Ապրի Լուլու։ Մեր կատուները փախած են։ Բա որ Լուլուն ասում է, Փիսոն ուր ա, ասում եմ, Փիսոն գնացել է դուրս ման գալու, մեկ էլ Ինեսն է այդ րոպեին դուռը զանգում, Լուլուն ասում է, Փիսոն եկավ, հետո Ինեսը որ տուն մտավ, ասում է, Փիսոն չի, Ինեսն ասում է, մեծ Փիսոն ա։ Աղը, բայց երևի քիչ եմ արել, ժողովուրդ, հեսա մի հատ աղի համը փորձեմ։ Ինչը։ Աղի համը։ Լուլուն մի պուճուր ջուրիկ թափեց, մար սրբում ա։ Ասեց, կտաս ես սրբեմ։ Ասեցի, կտամ։ Մեկ էլ լավաշ ա ուզում։ Էդի տուր, էդի դիր ստեղ, էդի քեզ էլ պետք չի։ Ա, լավաշիկը։ Մենակ լավաշ ես ուտում, բա էսի չես ուտում։ Համով ա, կեր։ Բեր ես քեզ ջուր բերեմ, որտեղ ջուրը թափվեց։ Բայց զգուշ կլինես, որ էլի չթափվի, դա։ Ապրես։ Շո, ժողովուրդ։ Միսը պատրաստ ա։ Փակեմ մի քիչ համը տա։ Ես ինչ ես անում։ Հե։ Ինչ եմ անում։ Ես ինչ եմ անում։ Էսի նայ, սրանից փակում ենք։ Հատուկ տոպրակ ա, որ փոշի մաս չընկնի ուտելիքի մեջ, այսպես փակում եմ, դնում եմ ստեղ։ Որ ասեցի, որ փոշի մաս չընկնի մեջը, որ հետո ուտելիք պատրաստենք։ What? What? Կլուբնիկ ես ուզում։ Չէ, բայց պետք է հələ միսիկն ու կարտոշկան ուտես նոր։ Չէ։ Հա, միանգամից կլուբնիկ, չկերար միսիկ։ Սոված ես մնալու, լավաշ էլ ուզեցիր, չկերար։ Չես ուտում լավաշը։ Ուտում ես լավաշ։ Սպասի կտամ, սպասի մի րոպե, մի վայրկյան։ Ես էս դնենք ինքով։ Էսի չես ուտում հիմա։ No։ Ուտում ես, ապրես։ Հա, ուրեմն կլուբնիկն է։ Հա, ոնց ուզում ես կեր։ Կարևորը կեր։ Կարևորը ուտես։ Ոնց կուտես, դու գիտես։ Կուզես կլուբնիկ, միս, կարտոշկա, լավաշ, հետո նորից կլուբնիկ։ Սեզացես։ Всё, ժողովուրդ։ Ալյուր ենք դրել։ Ես ալյուր չունեմ, չէ, Ալենան գնաց խանութ, դնել մոռացա ասեի ալյուր բերեր, մտենամ։ Չնայած կհերիքի ինձ թվում ա։ Խաղամ, որ Չէ, քաղցր, դու ալյուրով չես խաղում։ Սպասի, քեզ բրդում եմ հիմա զգուշ, չընկնես։ Ահա։ Ինչ եմ անում։ Քեզի ալյուրից հեռու եմ տանում։ Ասում եմ, ինչ ես անում։ Է, որ իմանայիր ինչ եմ անում։ Կտենաս, ես հեսա կթեքեմ, ուզում եմ իրանը տեսնի։ Ես հեսա կթեքեմ, դու քեզ կտեսնես։ Ահա։ Всё, կարևորը դու ալյուրից հեռու մնա։ Ինչի՞ չես ուտում։ Կլուբնիկն ես ուտում։ Okay, կլուբնիկը չեմ ուտում։ Հետո կսովածանաս կուտես։ Ինչ ես արել։ Հա։ Հա, չէ՞։ Անցավ։ Հա։ Էս։ Դու ինչ ես անում։ Ես ինչ եմ անում, ես հիմա այս խմորը պետք է բացեմ, որ հետո կորոլատներ անեմ, փուճուրիկ սենց։ Կրպիկ կանաս։ Փուճուրիկ պետք է անեմ, որ հետո այդ, որ ասեցի, այդ դրանից պետք է թխեմ, չէ։ Բա ինձ լավ է։ Չէ, քեզ պետք չի, դու կլուբնիկն ես ուտում։ Չէ։ Հա։ Չէ։ Հա։ Չեմ ուզում։ Ուզում ես։ Պուճուրիկները կտաս։ Ինչ է։ Պուճուրիկը։ Հա, հիմա ուզում ես։ Չէ, պուճուրիկը։ Այն քո պուճուրիկը։ Չէ։ Հա։ Ուրիշ չկա, Գանձիկ, պետք է պուճուրիկ ուզես ուրեմն։ Պուճուրիկ կտաս։ Սրանք չէ, այսի կտամ։ Ա, ահա։ Որտեղ պետք է մենք պատրաստենք։ Ալուր պետք չի։ Սիստիկ։ Սրտիկը։ Սրտիկը ո՞րն է։ Էս սրտիկը։ Սրտիկ։ Հա։ Ալուրի հետ ես։ Հա։ Հա, բայց շատ չարորոտվես, լավ, որ չկեղտոտես շորիկներդ, հա։ Դե ոնց որ քեզի մամա շորիկ չի դրել, գանձի։ Մաքուր կխաղաս, լավ։ Ասա, ինչ ես ուզում։ Որտեղ խաղամ։ Ստեղ, ստեղ խաղա, ան, սենց արա։ Արա։ Բայց որ խաղալու հետ էլ միսիկ ուտես, նես լավ աղջիկ կլնես։ Հա։ Լավ էլի։ S'il te plaît։ Ասի։ Էդի չենք ուտում, չէ, էդի հում ա, էդի հում խմոր ա։ Նես պինդ ա եղել խմոր էս անգամ։ Էս ինչ ես անում։ Էս ինչ ես անում։ Գունդ եմ անում իմ արևին։ Հա, ես։ Իմ արևին, բայց չի ուզում այդ գունդը լինի, ալուրը շատ եմ արել։ Կշեռքիս էլեմենտները աշկիս նստել Ես գուն եմ անում։ Աշկիս Լուլու իմ կշեռքի էլեմենտները նստել ա։ Ալուրը շատ գնաց։ Ես զգացի, որ ալուրը հա լցնում եմ, լցնում եմ, բայց մի կիլո ալուրը այդքան ցույց չի տալի։ Հա, Արմենը եկավ ոնց որ գիտես։ Հա։ Նայ, սենց։ Արմենը երևի, հեսա տենանք, եթե դուռը ծեծեց։ Հա, չէ, Ալումն է։ Մեծ փիսոն է։ Հա, մեծ փիսոն է։ Մեծ փիսոն է էլե, բա։ Մենք գիտենք Արմենն է, այն էլ մեծ փիսոն է։ Հա, սամանցի։ Սամանցի, Արմենը չի։ Փիսոն է։ Մեծ փիսոն է։ Հա, ինչ է ուզում ասի, խմորը շատ պինդ ա եղել, դուրս չի գալի։ Փիսոն է որ։ Հա, Լուլուս, փիսոն է։ Էդել է փիսոնի որտեղ։ Տենենք չեբուրեկը ոնց է ստացվում։ Որ կտա։ Ես ունեմ բաղադրատոմս, այսօր որոշեցի։ Հա։ Կգա փիսոն կուտի։ Ահա, կգա կուտի։ Ես որոշեցի այս անգամ ժողովուրդ ուրիշ բաղադրատոմսով անեմ։ Իբրև թե մտածեցի կարող ավելի լավը լինի, բայց կամ իրա բաղադրատոմսով էր քիչ ջուրը, կամ Հե՞։ Որ խմոր ասենք, անեմ։ Պինդ ա, շատ ձիգ ա խմորը։ Նայ։ Քանի հանգստացավ, քանի ժամը հանգստանում եմ։ Ջան, ասա։ Տես։ Դու էլ ես անում։ Քոնն էլ ա, չէ՞ պինդ։ Հա։ Հա, պինդ խմոր ա շատ։ Լավ չի, լավ չի։ Շատ վատ ա։ Միսիկ, համ, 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 պրիմ աղջիկը։ Համ ուտում ա, համ խաղում ա, չէ՞։ Սիրուն։ Խելոքացավ։ Էներգիան շատ էր սկզբից, վազվզում էր էս կողմ, էն կողմ, չէ՞։ Հիմա էներգիան պրծավ, սովածացավ, խելոք նստեց։ Հեմ վայր ես, ես նստել էր։ Վայր էլ հավել սավոկը եկալել էին, ընկել էին տոնջոնին։ Որ Վահան պառկել ա, քնել ա։ Ահա։ Որ հաց ուտի։ Հաց ուտի, հետո քնի, հա։ Քնի մինչև մաման գա։ Հա։ Չէ՞։ Հա։ Որ գալասն, որ Վահին նստացի, որ փիսոն կամեշե։ Համ էլ քնի, որտեղ էլ պամպերս չունի։ Ունի։ Մաման երկու հատ պամպերս էր բերել, երկուսն էլ օգտագործինք։ Հա։ Հա։ Հիմա որ Վահեն հանկարծ խուճուճիկ մուճուճիկ բաներ անի, Վաու։ կմնանք առանց պամպերս։ Նայ, նայ, սենց։ Վաու։ Վաու։ Սենց կանես ես դու։ Ես, հա, հեսա որ մի քիչ անեմ պրծնեմ, հետո գրտնակելուց կանենք։ Հիմա գրտնակվի ես։ Սենց։ Էս խմորը, էս ճիշտ պինդ ա, ժողովուրդ, նայեք։ Այ, կատուների հետ։ Հա, ի՞նչ ես անում, փիսոն, հա։ Հա։ Խաղում էր հետդ։ Միկո, վախենում ես։ Հələ այն մեկին նայեք ոնց է նստել, նայում։ Ոնց է նայում, Լուն։ Անծանոթ պուճուր երևույթներ կան։ Սովոր չեն փոքր երեխա շուշուտ տենալու։ Հա, Լունա։ Մի բանն ա նայում, հա։ Վահեին ա նայում, հələ նայեք, ժողովուրդ։ Վահեին ա նայում։ Հա, քաղցր։ Հա, այս ավելներով է իրանք էին խաղում, գիտեք, չէ՞։ Ուրա, տեսավ էլի։ Էլի տեսավ։ պահենք, ուր պահենք մենք այս ավելները։ Ուր պահենք այս ավելները, որ Վահեն չտենա։ Ուր պահենք այս ավելները, որ Վահեն չտենա։ Կոֆե եմ դրել, գնաց ավելի հետևից էլի։ Հա, վերցրու, արի գոնե պուճուրը վերցրու, լավ։ Ան, ան փոքրը, արի, արի, ավելի, ան, հեսա, արի, ջոն, ան, ավել արա։ Ահա, բերել ենք մեր տունը, որ մաքրե։ Մամ, մենակ կատուն չխփի։ Ավել ես անում։ Ա, Լունան, ա? Հա, Լունան ա։ Արի, արի էս կողմ, արի, արի, մորթես հանկարծ չճանգրի քեզ, որտեվ իրանք պուճուր բեբեների սովոր չեն տունը տենալու, հանկարծ իրան վնաս չտա։ Գնաց։ Արմենն եկավ, հաց կերա, կոֆե դնենք, խմենք։ Ժողովուրդը սրա նստած ձևը։ Tu aimes le poisson? Tu aimes le poisson? Մուլտիկ ա նայում։ C'est bon. J'aime le poisson. C'est bon, bien. Ինչ ես դες նորմալ է։ Ահա, մենք սուրճ ենք խմում, Chocolat? լուլետով, Le chocolat? Արմեն, Miam, miam. Արմեն ջան, J'aime le chocolat. C'est bon. պատրակաղ ընկավ։ Ուր է Արմենը, ինչ ա անում։ Վատ օրինակ ես ծառայում, Արմեն։ Ուզում ա ծխի չեմ թողում, էլի, ասում է վատ օրինակ ես ծառայում։ Մուլտիկ ա նայում, էսի ա նայում։ Tu aimes les champignons? Դրել եմ խմորը հանգստանա, որ տենամ կա գրտնակվի այդ խմորը այնքան պինդ եղավ։ Էսի Լուլու, Լուլուն ինչ ա անում։ Է, ինչ ես անում, Լուլու։ Կրավատի մեջ ում ես պառկացրել։ Սա Արմենի սարքածն ա։ Արմ հավ ես սարքել։ Կուկու է։ J'aime le gâteau. Կուկու է։ Արմենը կուկու է սարքել Լուլուի համար։ Վախենալու կուկու է Արմեն։ Ես տես կուկու չեմ ուզում։ Խելոք։ Ջո, ինչ ա։ Ռուլետ ես ուզում։ Ա, սոված է։ Սոված չի, կերել ա։ Բայց ես հիմա վախենում եմ իրան ուտելիք տամ։ Tu aimes les cornichons? Ես լուլուշ եմ։ Miam, Դու լուլուշ ես, ուտես։ J'aime les cornichons. Miam, miam, c'est bon, miam, miam, c'est bon. Տրիվոգա դնենք J'aime les cornichons. բանանին։ Ես, ես։ Tu aimes les donuts? Tu aimes les donuts? Miam, miam, c'est bon. J'aime les donuts. Miam, miam, c'est bon, miam, miam, c'est bon. Ամաչում ա քեզնից, գիտես, J'aime չէ՞։ les donuts. Կեր, կեր։ Դու չես կարող հագցնես։ Արդեն մեծ Մեր ապերին ասում հագցնի։ Տուր, տուր, ես կհագցնեմ։ Խուլիգանը հանում ա ոտերից, տալիս ա մեզ, հագցնում ենք, նորից հանում ա։ Ամը պրծավ։ Ամ չկա։ Ժողովուրդ, երեխեքին թողեցի Արմենի մի քիչ հույսին, ասեցի մի քիչ տեր կայնի, մի հատ փորձեմ ես էս խմորը գրտնակեմ բացեմ, որ կարողանանք, տենանք չիբուրեկի ստացվում ա մեր մոտ էս խմորից, թե չէ շատ ձիգ ա եղել խմորը։ Կշեռքիս էլեմենտները ինձ թվում է նստել ա, թե չէ ես ուղղակի ես եմ սխալ։ Ես ընդհանրապես խմորն անելուց ամեն ինչ աշխատչափով եմ անում, այսինքն հատկապես ալյուրը ռեցեպտով չեմ անում, միշտ նայում եմ, թե ինչ ձև ա ստացվում ու դա ճիշտ ա, որովհետև ամեն երկրի ալյուր, ամեն երկրի, մի խոսքով, բաղադրիչները մի քիչ տարբերվում են, հա։ Դրա համար պետք է, որ ասում ա, լրիվ լիարժեք չլսես ռեցեպտին, բայց դե Սերինեն այս անգամ վռազ-վռազ արեց, երեխեքի հետ արեց, բայց ոչինչ, բացվում ա, ես վախենում էի, որ չեմ կարողանալու բացեմ ես էս խմորը, բայց չէ, բացվեց։ Հիմա փորձենք, ահա, սենց մսալոշիկ եղավ, լցնենք երևի մեկ ճաշի գդալ ֆարշ, ֆարշն էլ ընդհանրապես երկու անգամ եմ աղում, այս անգամ մեկ անգամ եմ աղացել, ժողովուրդ, որ արագ լիներ։ Շատ հաստ չենք քսում, բարակ, բարակ, որ էփվի հասցնի, ձեթը արդեն դրել եմ տաքանա կամացից։ Հիմա սենց փակենք ու լավ սեղմենք, փակենք։ Մի կողմից լավ ա, լավ պինդ խմոր ա, որ ասում ա ջրիկ չի, Պրոստը դժվար էր, գնդեր անելն էլ էր դժվար, պատկերացրեք։ Մի հատ լավ սեղմում փակում ենք։ Տեսնում եք հեսա։ Մի հատ էլ մյուս կողմից ենք սեղմում, փակում։ Ահա, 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 ահա։ Հետո այս գլգլիկով կողքերը հանում ենք։ Հա, հեսա եկա։ Հիմա այս կողքերը կտրեմ, հանեմ, ժողովուրդ։ Ձեթը տաքանա։ Ձեթը կստուգենք խմորով իհարկե, հենց խմորը տժացրել, բարձրացավ միանգամից վերը, ուրեմն ձեթը պատրաստ է։ Երկու հատ անեմ ձեզ ցույց տամ, քանի որ ցույց եմ տվել սկիզբը, որ ասում ա վերջն է, ցույց տամ մարդ լինեմ։ Ու մնացածը արդեն ես արագ-արագ կանեմ։ Մինչև Սամոն գա, որ չեբուրեք ուտի։ Դրա համար եմ արագանում, հեսա արդեն Սամոնի գալու ժամն ա լինում։ Արմենը եկավ կերավ, չնայած չեբուրեք էլ կուտի, բայց քանի որ ոչինչ չեմ հասցրել սարքել, գոնե չեբուրեք լինի, որ Սամոս գոնե չեբուրեք ուտի։ Ստե իհարկե բութդ կարելի է լավ ծռել։ Այս խմորը փակելու վրա։ Հատկապես իմ խմորի վրա։ Всё։ Իմ գզգզված տեսքին մի նայեք ոնց ասեցի։ Եկեք յոթի վրա դնեմ։ Հաստ ա եղել։ Խմորը հաստ ա, սենց հաստ չպիտի լինի, բայց դե։ Մի քիչ կարելի է ձեթը ավելի շատ անել, բայց դե չեմ կարծում, որ պետք ա։ Ու սելկայի վրա սալֆետկա եմ դրել, որ ձեթը երբ որ ոնց որ քաշի սալֆետկային, հետ չքաշի չեբուրեկի վրա ու օդ խաղա տակից, որ շուտ սառի, գոլորշուց իրա, ոնց են ասում, բան չլինի։ Դուք ասեք, չխոնավանա շատ։ Բայց երևի ձեթը էլի տաքանալու տեղ ուներ, ես շուտ լցրեցի։ Ինքոնե հաստ ա, խեղճ ձեթը չի կարողանում մտնի այդ խմորի մեջ, որ պղպջակներ առաջացնի։ Այն պնդաճակատներից ա։ Ահա, ժողովուրդ, մի հատը հանեցի արդեն։ Էնի լավ տաք չէր, տեսեք, սրա վրա ինչ լավ պղպջակներ ա տվել, իսկ էնի որ ձեթը լավ չէր տաքացել, պղպջակներ լավ չտվեց ու մի քիչ էլ ձեթ ավելացրեցի, որ ճիշտն ասեմ, որտեվ քիչ էր, չէր լողում։ Ահա։ Սրանք արդեն համեմատաբար պղպջակները տվեցին, բայց խմորը շատ ա պինդ։ Շատ, շատ ա պինդ ու էդի շատ վատ ա։ Շատ վատ ա։ Վատ չի է, ահա որ շատ վատ ա։ Ահա։ Եկեք ես մյուսն էլ շրջեմ, բայց սխալ կողմով շրջեցի։ Ինքը բաղադրատոմսը լավն ա, լավ պղպջակներ ա տալիս։ Ինձ թվում ա դուք տեսնում եք։ Բայց որ խմորը շատ ա պինդ, դժվար ա բացվում։ Նայեք։ Ահա, ժողովուրդ։ Էս էլ սենց, ես ձեզ ցույց տվեցի։ Всё, այսքանով ես իմ այսօրվա վլոգը ավարտելու եմ հիմա, քանզի որ Արմենն ա երեխեքին նայում, արդեն իրանց վրա ջուր են թափել, Արմենը ֆենով չորացնում ա։ Դժվար գործ ենք տվել Արմենին, երեխա պահելը։ Հա, երեխա պահելը հեշտ գործ չի։ Էս մեկն էլ անեմ, էն մյուսները արդեն արագ-արագ գրկնակեմ գցեմ։ Լինի։ Մի քիչ փնթիավարի եմ անում, որտեվ արագ-արագ եմ անում, ուրիշ տարբերակ չկա։ Բայց լավ պղպջակներ ա տալիս, ժողովուրդ։ Բաղադրատոմսը լավն ա։ Ուղղակի ալյուրը իմ ասածից մի քիչ քիչ արեք, աշտաչափով արեք, կամաց-կամաց լցրեք ալյուրը, մինչև որ զգում եք արդեն լավ պինդ ա խմորը, չկպչող ձեռքերին, այդ վաղ դադարացրեք ալյուր ավելացնել, մի սկզբից ալյուրը լցրեք, ոնց որ ես արեցի, մի լսեք Սերինեին։ Թե չէ լավ պղպջակներ ա տվել, օխնես տոքո, բայց ուզում եմ ձեզ ցույց տամ, նայեք, տեսնում եք, պղպջակները լավ են։ Всё, ժողովուրդ, լավ, վերջ մի հատ է կրկից եմ ցույց կտամ նոր, թոսարի նոր, լավ։ Ժողովուրդ, մի հատ էլ է էս պղպջակներով գեղեցկությանը նայեք։ Ու եկեք ես ձեզ հենց էս ձևով մի հատ տենամ, որն ա մի քիչ տաք, լավ, էսի։ Մեկ վայրկյան։ Եկեք դանակով կտրեմ, որտեվ տաք ա, ձեռքով չեմ ուզում ռիսկի դիմեմ, մարդ ես։ Ահա։ Սենց ցույց տամ, ջուրը տեսնում եք, օ, գնաց։ Մի քիչ խմորը հաստ է, որտեվ ինքը բան էր, ասեցի, խմորը ձիգ ա, ալյուրը քիչ արեք, թե չէ ընտիր ա լինում, հələ պղպջակները։ Բա հոտ է։ Վերջ, ժողովուրդ, ես էսքանով ձեզ այսօր հրաժեշտ եմ տալի, հոգնած, շոքած, քրտնած։ Մի քանի հատ մնաց, դրանք էլ անեմ, հեսա մանանեն կգան, որ պստոներին տանեն, իրար հետ չիպուրեք կուտենք, նոր կգնամ։ Ինչպես միշտ ուղարկում եմ ձեզ պաչիկ, լավ մնացեք։